Հաղթանակների հաղթանակը ինքն իրեն հաղթելն է։ Վահրամ Փափազյանի այս խոսքերը Հայբեմի Թաքու Վարդու Վարդերեսյանի համար ավելին են, քան խոսք։ Իմ կյանքում դժվար պահեր շատ են եղել, բայց նաև կյանքը բարեհաճ է եղել իմ նկատմամբ։ Կարող էի չծնվել, բայց մայրս 43 տարեկանում լույս աշխարհ բերեց ինձ։ Կարող էի Ռումինիայից չգալ Հայաստան, բայց դարձա հայրենի։ Կարող էի Սիբիրի ճամփան բռնել, բայց խուսափեցին կաքսորից, և նման պատահականություններին եմ պարտական Վարդուհի Վարդերեսյան լինելու համար։ Երազանք էր ծնվել, որ դերասանուհի դառնամ։ Եվ ինձ թվում էր, որ ես հայրենիքում պիտի դառնամ դերասանուհի։ Հայաստան պետք է գնամ, որ դերասանուհի դառնամ։ Բեմական կյանքը նա սկսել է Գյումրու թատրոնում, հետո եկել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոն ու նվիրվել անմնացորդ։ Նրանց բախտ վիճակվեց բեմ բարձրանալ Վահրամ Փափազյանի, Ռաչա Ներսիսյանի հետ։ Ես նրանց երախտապարտ եմ, ես ինստիտուտ չեմ ավարտել թատերական, իմ ինստիտուտները նրանք են եղել։ Կինոյում և թատրոնում խաղացած նրա դերերից յուրաքանչյուրն անմոռանալի է։ Հիմա ի՞նչ են ցույց տալիս, ասում է Տիկին Վարդուին, ջահելները որտեղից իմանան, որ Վարդուհի Վարդերեսյան դերասանուհի կա։ Ով է հիշում իմ Ջոնին, արդեն հասունքին խաղում էի 15-ամյա տղայի դերը, գլուխկոնծի տալիս։ Այո, ինչպես կասեր Ջոնին, ինչ որտեղ մի բան սխալ է։ Տիկին Վարդուն մտահոգում է նաև մեկ այլ խնդիր. Արևմտահայ մեր հանճարեղ պոետներին այսօր ասես մոռացության մատնած լինենք։ Այո, մենք ուզում ենք, որ ճանաչեն եղերնը, բայց մենք դեռ շատ խնդիրներ ունենք լուծելու արևմտահայ հատվածի, այն հատվածի և մեր միջև։ Սա մի ազգ, մի պետություն ենք ասում, բայց ասում ենք, ինչ ենք անում։ Պատվոգրեր, մրցանակներ, մեդալներ և շքանշաններ, ժողովրդական արտիստի կոչում, Երևանի պատվավոր քաղաքացու կոչում, սակայն նրա համար կա մի պարգև, որ առավել քան պարգև է։ Երբեմն, որ սիրտս նեղ է լինում, դա հազվադեպ է լինում, ես շատ կենսուրախ մարդ եմ, գալիս իրեն հետ խոսում եմ, ասում եմ, մի քիչ օգնիր էլի, օգնիր վիճակը լավանա։ Սա գիտեք որտեղից է գալիս, սա գալիս է իմ դերերից, ես այդպիսի իտալու դեր եմ խաղացել, ասել, օ Մադոննա, ամուսինս խաղալիքներով է տարված ամբողջ օրը, ես ինչ, օ Մադոննա, հիմա էլ ասում եմ, օ Սուրբ Մեսրոպ Մաշտոց, այս վիճակից երբ պիտի դուրս գանք, երբ պիտի մի քիչ ավելի բարվոք ապրենք, հանգիստ ապրենք, դե Մաշտոց մտածում է, նա դեռ չի կարող ինձ պատասխանել, բայց մի օր կպատասխանի, վստահ եմ։